միջոցառումը 1 եւ 2-ով սուբսիդավորման ենթակա պորտֆելի չափը 3 կվադրությամբ կազմում է շուրջ 119 միլիարդ դրամ։ Այսինքն հստակության մենք այդ չափով վարկային պորտֆել սուբսիդավորելու ենք, որը կարծում եմ էական է, բայց այո, շատ կարևոր է այն կանոնը, որը մենք սահմանեցինք հունիսի 12-ին, որի համաձայն 50 եւ 100 եւ նաեւ 25 հետագայում սահմանում տվեցինք միլիոն դրամով համալրման դեպքում, սեփականատիրոջ կողմից կապիտալի համալրման դեպքում տվեցինք սուբսիդավորման ավելի բարենպաստ պայմաններ, 3 կվադրությամբ հայտերի քանակը 32-ն է, 28-ը բավարարված է, բարված հայտերի ծավալով մենք սուբսիդավորենք մոտ 8 միլիարդ դրամի համարժեք վարկային պորտֆել, բայց դեռ իհարկե ավելի կարևոր է այն հանգամանքը, որ շուրջ 3 միլիարդի ներդրում է իրականացվել սեփականատերերի կողմից իրենց կապիտալում։ Ես ուզում ասեմ, որ սա սկիզբն է, որովհետև այս տիպի կանոնների իմպլեմենտացման ժամանակաշրջանը ավելի երկար է, բայց 3 ամսվա համար կարծում եմ, որ բավականին լավ դինամիկա ունենք և ընթացքում կհետևենք և բարբերաբար կներկայացնենք արդյունքները։ Շատ լավ, ես այսօր նայեցի, ըստ էության այդ գումարներ ընկերությունները օգտագործում են հումքի սարքավորումների ձեռքբերման, աշխատավարձերի վճարման, հարկերի վճարման համար, որը սկզբունքորեն մենք գնահատում ենք, այսինքն մենք որևէ կոնկրետ բան նկատի չենք ունեցել, այսինքն կոնկրետ հոդվածներով նաև առաջարկել ենք, որը վատ չի, և նաև սա օգնում է, այս կարգի ներդրումները օգնում են, որպեսզի աշխատատեղերը չփակվեն, և ուզում եմ ընդգծել, որ նախորդ ամիսներին արձանագրված միտումը շարունակվել է նաև օգոստոսին, և 2020 թվականի օգոստոսին մենք 13422-ով ավելի աշխատատեղ ունենք հանրապետությունում, քան 2019 թվականի օգոստոսին, և օգոստոսին հուլիսի նկատմամբ ունենք 4946 աշխատատեղով ավելի, և նաև այս միտումը շարունակվում է աշխատավարձի ֆոնդերի հետ կապված մի տարբերությամբ 2020 թվականի օգոստոսին, 2019 թվականի օգոստոսին նկատմամբ բոլոր երկրում բոլոր աշխատավարձերի աշխատավարձի ֆոնդը ավել է եղել 10 միլիարդ 974 միլիոն դրամով կամ 9.6%-ով, սակայն հուլիսի նկատմամբ պակաս է եղել օգոստոսին 2 միլիարդ 663 միլիոն դրամով, որը պետք է վերլուծել, հասկանալ, թե ինչի հետ է կապված, իսկ մեկ մարդու միջին աշխատավարձը 20 թվականի օգոստոսին, 19 թվականի օգոստոսի նկատմամբ ավել է եղել 13671 դրամով կամ 7.3%-ում, սակայն 20 թվականի օգոստոսին, 20 թվականի հուլիսի նկատմամբ պակաս է եղել 5973 դրամով կամ 2.9%-ով։ Սրանք իհարկե թվեր են, որոնք դեռ պետք է վերլուծել եւ հասկանալ, բայց արձանագրումը հետևյալն է, որ աշխատատեղերի թիվը ավելանում է, իհարկե սա էլ է մի երևույթ, որը պետք է նույնպես վերլուծության ենթարկվի, բայց առնվազն այս ավելացումը առնվազն վատ չէ, այսինքն սա ինչի է մեզ հետաքրում, հետաքրում է նաև ընդհանուր սոցիալական իրավիճակի գնահատման առումով, առնվազն վատ չէ, որ աշխատատեղերը ավելանում են։ Պարոն Հովհաննեսյան, դուք ինչ-որ արդեն վերլուծել եք, ինչ-որ բան ունեք ավելացնելու համեցեք։ Շնորհակալություն, բարի վարչապետ, ձեր ընդդիտակմանը, որ օգոստոս ամսին ընդհանուր աշխատավարձի բազան պակաս է եղել հուլիս ամսվանից, դա պայմանավորված է այն հանգամանքով, որ հուլիս ամիսը, ինչպես գիտենք, արձակուրդային ամիս է, և արձակուրդների ընթացքում հաշվարկող և աշխատակիցներին վճարվող աշխատավարձի չափը, եկամտի չափը ընդհանուր առմամբ ավելին է, քանի որ նույն համամասնությունը գրեթե արտացոլված է 2019 թվականի հուլիս-օգոստոս ամիսների համեմատականով, ավելին 19 թվականին այդ բացական տարբերությունը կազմել է մոտ 4 միլիարդ, ի տարբերություն 20 թվականին, երբ, ինչպես նշեցիք, մոտ 2.5 միլիարդի սահմաններում է։ Այսքանը։